պիտի լինեն, կամ ինչ է նշանակում գրանցման հերթակայքը, հացի հերթը, ինչ է փող առաջին եկավ գրանցվեց, ուրեմն նաև ունենալու է առավելություն։ Ես կարծում եմ, սա կատեգորիկ անընդունելի դրույթ է սահմանափակել լրատվամիջոցների ներկայությունը, որովհետև որևէ չափորոշիչով հանձնաժողովի նախագահը կամ հանձնաժողովը չի կարող որոշել առաջնահերթությունները։ Երկրորդ, պարոն Հարությունյան, ես ձեզ մի հարցում եմ, նաև վերցվեց քննարկության թերթիկը կոնկրետ, վերցնեմ մեր կուսակցության վրա, Բարգավաճ Հայաստանի, կամ այդ կուսակցության վրա, առաջի էջում գրվում է, որքան հասկացա երյակի համարը, երկրորդ էջում տվյալ ռեգիոնի ռեյտինգային, հիմա ընտրողը կոնկրետ ռեգիոնում չի ցանկանում այդ ռեյտինգային քվեարկությունից որևէ մեկին ընտրել, բայց համամասնական ցուցակի ընտրում է Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, վերցրել է Բարգավաճի գույնը, հետևում ռեյտինգայինում չի տեսնում իր համար ընկալելի օրինակ, որ չվիրավորեն որևէ կուսակցության կերպար, հիմա ջնջում է, կամ չի նշում, այս քրատերթիկը համարվում է անբավեր, այսինքն չի ընտրել ինքը Բարգավաճ Հայաստանին, թե ոչ, դա երկրորդ հարցը։ Երրորդ, ինձ համար զինծառայողների մասով հասկանալի է, դատապարտյալների մասով հասկանալի չէ, ինչու չեն կարող, որովհետև մենք անթադրաբ հրապարակում ենք դատապարտյալների թիվը, այդտեղ գաղտնի ոչինչ չկա։ Երրորդ հարց, կանաչ չի իդենտիֆիկացվում նկարը, կանաչ լույս է վառվում միայն, նշեցիք պատճառները, ինչու չի կարող որ դեպքերում։ Հիմա մենք ինչ երաշխիք ունենանք, որ կանաչ լույսը այս անձը, որ եկավ իր ID քայլը քարը ներկայացրեց, կանաչ լույսը օքեյ է, որ ամեն ինչ նորմալ է, նույն տվյալ անձն է, այսինքն որևէ այլ անձ, այլ անձի անձնագրով կամ ID քարտով չի քվեարկում, մենք դրա տխրահռչակ փորձը ունենք։ Եվ մի հարց է, ես ոնց եք բացատրելու, այնքան տեխնիկական բարդություններ կա, ասեցիք, որ առաջի ծրարը, որ քվեարկել է կուսակցությանը, չի ծալվելու, հիմա ասենք որևէ մի գյուղում մի տատիկ շփոթվեց, ընտրել է ձեզ հանրապետականին, շփոթվեց, ծալեց, ծալած դրեց ծրարի մեջ քվեաթերթիկը, ծալած դրեց, հիմա ինչ, դա համարվելու է անբավեր, թե ոչ, այսինքն տեխնիկական բազմաթիվ խառնաշփոթ կա։ Երկրորդ, չեք սա որպես արդեն առաջարկ ընդունեք, բոլոր ինչի ամենտեղ որքան հասկացա 15 ընդրատարածքներ, ամեն ռեգիոն ռեյտինգային իր քվեա, ինչու ասենք մի անձը չի կարող ռեյտինգայինով առաջադրվել մեկից ավելի ընտրատարածքներում, ես սա ինչի համար եմ ասում, որովհետև շատ դեպքերում ընտրողները քվեարկություն կատարում են նաև քաղաքական դեպքերին հաշվի առնելով, օրինակ ես կուզենայի անձամ բոլոր 13 ընտրատարածքներում ռեյտինգայինով դնել, ես անպայման դնել եմ նաև ռեյտինգայինով պարտադիր, բայց ես կուզենայի, եթե հնարավորություն լիներ, բոլոր 13-ում էլ դնել, ինչու օրինակ գոնե երկու, սա մենք գրավոր առաջարկ անպայման կներկայացնենք, երկուտեղ հնարավորություն չունենա թեկնածուն, որ բոլոր թեկնածունները մեկից ավել ընտրատարածքներում ռեյտինգայինով դնեն իրենց թեկնածությունը։ Եվ երկրորդ, եթե միևնույն է, բողոքարկման դեպքում քվեարկած անձանց ցուցակը մենք կարողանալու ենք ստանալ, հիմա ի՞նչն է, ասինքն երբ որ մենք խոսում ենք, որ ես նաև ծանոթ եմ Վենետիկի հանձնաժողովի այո տեսակետին, որ բարդության հրապարակման մտահոգություն կա, բայց եթե բողոքարկելու ենք և կարողանալու ենք ստանալ, բայց դեպքում չի խախտվում գաղտնիությունը, ասինքն այստեղ չկա կոնֆլիկտ, եթե բողոքարկելու ենք և իրավունք ունենալու ենք արդեն քվեարկած ընտրողների ցուցակը ստանալ, այդ դեպքում գաղտնիությունը ամեն դեպքում խախտվում, մեկը դնենք բոլոր ընդհանրապես կբողոքարկեն տեսական օրերը և կստանա և արդյունքում կստացվի, որ մենք ունենք քվեարկած անձանց ուրեմն տվյալները, այդ դեպքում ինչու չգնալ կարճ ճանապարհով, ավելի չբարդացնել մեր կյանքը, և մենք ունենք 30-ից ավել առաջարկներ, որ կներկայացնենք անձամբ գիտքին օրը։